گرفته از آرمدیان هایستانی بدگان هرستادسوتیان یه تریلور رو هرتگان تغارگون نه ایساری ترو آرمدیان هایستانی دارد کنچونی ایوان تروی دسکو وارد دوم نرگدگان دادیوان کی مچاب رو خوک براگان نره و تامیسه پاک و زنائن ده خوک پرچا بدگه هرکه از کاینا ودن خوتیان زرایوتیان سهمان ازادون چه اسکساد هایستانی گومه یورکان چورترگان کال مر گومه بادچاج ارچگان فیلیستانا گسه بایراموه ադրբեջանական զինուժը նոր զորավարժություններ կանցկացնե Փերթորի մեջ։ Իրանի թե Մարշավը սկսած է, որը Գաբունի Արցախի խնդիրի հետ Դիկրան Լոկմագոզյան։ Եվրոպայի խորհրդի նախարարները այցելածեն զինվորի դուն։ Համասկային թատրոնը մեծ հաջողություն ունեցած է խաղաղ օվկիանոսյան միջազգային թատերական առաջին փառատոնին։ Արեմադյան Հայաստանի Վան քաղաքին մեջ տեղացած հորթարադանցերը վկշարունակվի ընդհանումներով, իսկ բարձրաթիր շրջաններուն մեջ վերածված է ցույնի։ Օդի չերմաստիճանը սկալի օրեն նվազած է։ Արեմադյան Հայաստանի 5 այլ շրջաններու համար օթերևութափանները կանխատեսած են հորթարադանցերևներ, որոնք կարող են առաջացնել չրհեղեղ և սողանք։ Վարորդներուն և բնակիչներուն հորթորված է պատրաստել լալ հնարավոր վարարումներուն։ Անցրևի արատեղումները ավելի է հատկապես Սևձովի ափամերձ շրջաններուն։ Հայոց եկեղեցու ամերիկամիացյան նահանգներու արևմտյան թեմի Սուրբ Խևոնթյաց մայր դաջարին մեջ քարոզի ժամանակ Դավուշի թեմի առաջնորդ, քերաշնորհ Փակրատ եպիսկոպոս Կալստյանը ասաց է, որ մեր ժողովուրդը գաբրի թե ֆիզիկական, թե հոգևոր ձանր և դժվար իրավիճակի մեջ։ Անոր խոսքով, պատերազմի օրերուն ամեն վարկյանը ապրեցակ ոչ մի անցավի, այլ նաև հաղթանակի դեսիլքով։ Այս պիտի չի վերջանա։ Հաղթանակի դեսիլքը պիտի չի ավարտի անկախանգե, թե մենք ինչ հանգրվանի մեջ կգտնվինք այսօր։ Մեր մայրը Արցախը հիվանդ է այսօր, խոցված է, բայց մեռած չէ։ Մենք իրավունք չունենք սպանելու։ Այցելեք, վերադարձեք դուն Արցախ։ Քերաշնորհ Փակրատ եպիսկոպոս Կալստյանը քարոզի ժամանակ խոսած է դադիվանքի մեջ ապրող հոգևորականներու մասին, որոնք սրբազանի խոսքով 6 ամիս է փակված են այնտեղ։ 6 ամիս դուրս չեն եկած, փակված են, արգիլված է երկն ու մուտքը։ Այսպիսի հերոսական ճակատամարտի մեջ են մեր հոգևոր եղբայրները, գտնվելով քերևարված դադիվանքի մեջ։ Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմաններու դեմարկացիայի ու դելիմիտացիայի գործընթացը չէ սկսած, այդ տպավորությունը սխալ է։ Այս մասին հոկտեմբերի 19-ին լրագրողներուն ասաց է Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Ըստ նոր, նախ պետք է ուսումնասիրել սահմաններու հետ կապված բոլոր իրավական հիմքերը և փաստաթուղթերը, որպեսզի մենք խոսենք սահմաններու մասին։ Նախ մենք պետք է լիարժեք հետազոտենք սահմաններու հետ կապված իրավական ամբողջ բազան և ընդ որում իրավական այն բազան, որտեղ երկու երկիրներու համաձայնություն կա ստորագրությունը։ Անգե ետ կնարավոր գլա խոսիլ քարտեզներու մասին, որով է դև քարտեզը ինքնուրույն համագարք է, քարտեզի դակ պետք է լա իրավական հիմք։ Եվ այդ իրավական հիմքերու վրա մենք աշխատինք, կհետազոտենք, կհավաքագրենք, և վերլուծել է ետ կնարավոր գլա խոսիլ քարտեզներու մասին ասաց է Մհեր Գրիգորյանը։ Ադրբեջանը բացաջ պատասխան բիդիդը Հայաստանի գողմ է արնված սահմանազատման և սահմանակցման հարցին արնչված յուրականցուր թրական կայլի։ 10 լրատվական գործակալությունը գահաղորդե, որ այս մասին հայտարարած է Ադրբեջանի արդակին գործոց նախարար Ջեյհուն Բայրամովը, քաթարացի իր պաշտոնագետ Մուհամմեդ բն Աբդելրահման Ալթանիի հետ հանդիպումի ընթացքին։ Ադրբեջանը գոմնագից է Հայաստանի հետ հարաբերություններու աստիճանական կարգավորման հետ հակամարտյան ժամանակաշրջանին մեջ միջազգային իրավունքի հիման վրա։ Չափազանց կարևոր է կարելի եղածին չափ շուտ սկսիլ երկու երկիրներու պետական սահմաններու սահմանազատման ու սահմանակցման հոլովույթները և լուծել այդ հարցերը։ Ադրբեջանը ուշադրությամբ կհետևի այդ ուղղությամբ տեղի ունեցող հոլովույթներուն։ Եվ այստեղ յուրաքանչյուրը գրնավստահ լալ, որ հակարակողմ են յուրաքանչյուր թրական քայլ մեր գոմե պատշաճ արձագանք պիտի ստանա և մեր գոմե թրական քայլերու պիտի ձեռնարկվի, ասաց է ադրբեջանցի նախարարը։ Ադրբեջանական բանակազորավարժություններ կանցկացնե Արցախի Հանրապետության Քաշաթաղի շրջանին մեջ, որը բռնազավթված է ադրբեջանի գոմե 44-օրյա պատերազմեն ետք։ Այդ տարածքով, ինչպես հայտնի է, կանցնի Փերձորի միջանցքը, որը Հայաստանի կգաբե Արցախին։ Վերջին երկու ամսվա ընթացքին այս Ստեփանագերդի անմիջական հարևանությամբ ադրբեջանական երկրորդ զորավարժությունն է, ինչպես հաղորդած են տեղական ԶԼՄ-ները, վկայակոչելով պաշտպանության նախարարությանը հրամանատար աշտաբային զորավարժությունները տեղի ունենան Գաբի և դեղանքի մեծ կողմնորոշվելու դարադեսակ միջոցներու լայնամասշտաբ կիրառմամբ։ Վարժանքներու ընթացքին գտի դարգվի ցամաքային զորքերու և զորքերու դեսակներու փոխգործակցությունը, գարավարման ժամանակագից մեթոդներու գիրառմամբ նշված է հաղորդակրության մեջ։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի սկիզբը Փերձորի մոտ թուրք-ադրբեջանական համատեղ զորավարժություններ տեղի ունեցած են։
Անոնք Արցախի հակամարտության կոդին Թուրքիայի եւ Ադրբեջանի առաջին համատեղ զորավարժություններն էին։ Western Armenia TV-ի եթերով Թուրքակետ Դիլան Լոկմագոզյանը ներկայացուց Ադրբեջանի եւ Իրանի միջև հասունացող կոնֆլիկտի եւ անոր մեծ Թուրքիայի թերագադարման մասին։ Խոսեցավ Ադրբեջանի գոմե բռնակրաված Արցախի տարածքին մեջ օթանավագայան գառուցելու իրական պատճառներու մասին, հավելելով, որ այդ մասին քաղաքացիական անձերու համար չէ նախադեսված, ինչպես նշված է մամուլի մեջ, այլ այն կունենա հիմնական ռազմական նշանակություն։ Խոսելով դարաձաշրջանային խնդիրներու մասին, անդրադարձավ նաև աֆղանական խաղին, դարօրինակ համարելով, որ Թալիբաններու իշխանության քալե ետք ամերիկան բարելավեց հարաբերությունները անոնց հետ, իսկ Թուրքիան այնտեղ կշարունակե քերագա թիրքը սպաղեցնել։ Եվրոպայի խորհրդի նախարարներու կոմիտեի ժողովրդավարության հարցերով զեկուցողներու խումբի պատվիրակությունը այցելած են զինվորի դունը։ Հյուրերը Արեն Բաբլումանյանի ուղեկցությամբ շրջեցին զինվորի դունը, ծանոթացան զինվորներու բուժման պայմաններուն։ Անոնք թերական արձանագրեցին, չնայած իրենց մեծ փորձին, այսպիսի վերականգնողական կետրոն ոչ մեկ երկրի մեջ չեն հանդիպած։ Դեսպանները կարևորեցին հատկապես կրթական, սոցիալական վերաինտեգրման ծրագիրները, որոնք զինվորի դանը կիրականացնեն վերականգնողական բուժմանը զուգահեռ։ Պատվիրակության գազմին մեջ եղած են Եվրախորհրդի մեջ Ֆինլանդիայի, Ֆրանսիայի, Անդորայի, Էստոնիայի, Իսլանդիայի, Շվեյցարիայի, Ռուսաստանի մշտական ներկայացուցիչ դեսպանները։ Մոսկովյան հանրահայտ Չեխովյան միջազգային թատերական պարադոնի շրջանակներուն Ռուսաստանի Վլադիվոստոկ քաղաքին մեջ տեղի ունեցող Խաղա Օվկիանոսյան միջազգային թատերական պարադոնին իթիվս տարբեր արդասահմանյան երկիրներու թատերախումբերու Փապլիկը ներկայացումով մասնակցած է Երևանի Սոս Սարգսյանի անվան Պետական համասկային թատրոնը։ Թատրոնի քաղարվեստական ղեկավար Նարինե Գրիգորյանը հրավիրված ասուլիսի ժամանակ նշեց, որ ներկայացումը հրաշալի ընդունելության արժանացած է թե հանդիսատեսի, թե թատերակետներու գոմե։ Չեխովյան պարադոնի տնօրենության գոմե Նարինե Գրիգորյանը համակորձակցության ուշագրավ առաջարկը ստացած է Մոսկվայի մեջ համատեղ թեմատրություն իրականացնելու համար։ Այսօրվա համար նախադեպած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք խոսք և երաժշտություն Լեռնիկ Թադևոսյան։ Ջիրիմին մոմեր փառում հագիս ննջեք աչ տղամեր հաղթանակի օրը մեգալու հագիս ննջեք աչ տղամեր հաղթանակի օրը մեգալու Պարտմեր հայոց սուրբ բանակի ազգի պաշտ բան աչ տղերքի պիտի կարվենք ինչ է լինի կազատ Դեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։